Հայրս Ամերիկայում ա եղել։ Երբ որ վերադարձել է, նկարս որ գնացել է Ամերիկա, մեկ տարեկան նկարս, հայրս մտածել է, էլ աղջիկ ունեմ, հոս ինչ կնեմ ես։ Եկել է Պոլիս։ Պոլիս որ եկել է, որպես զինվոր բռնել են։ Նա իր կյանքի փրկագինը տվել է, բադալը։ Ու հորը հեռագիր է տալի. «Հայրիկ, էսպես, էսպես եղավ, կամ թե ետ երթաս»։ Պապս ասում է, որ արի տղաս, բան չկա, ես հարցրել եմ, բան չկա, որ զինվորականությունը վերացնում ես, արդեն բան չկա։ Գալիս է երկիր, մի 6 ամիս չանցած, արդեն կոտորումը սկսում է։ Հորս տանում են, բայց մենք մեզ թրքացնում են, մնում ենք երկիր։ Մենք գերդաստանով մեր մեծ չի եղել, պապիս, մորս հորը սպանել են, մայրը երեխա բերել է այդ ատեն ժամանակ, ծնվել է, այդ երեխան մահացավ, մայրն էլ ետևից։ Մայրս պահեց իր երկու քրոջը և եղբորը, որբ պահեց, մեկ էլ ինձ։ 21 թվի, երբ որ ամերիկացին որբերին տարավ Ամերիկա, մայրս մտածեց, որ այս երեխաները վաղը պիտի մեծնան, էլի շան ձեռք պիտի ընկնին, ավելի լավ է մենք էլ երթանք Հալեպ։